Հավատամությունը հենց այն մարմիննա, որ իշխանությունը ձեռքին քաղաքական հրահանգների իրականացնող մարմինի քաղաքական քաղաքական հրահանգներ ստացող եւ քաղաքական հետապնդումներ իրականացնող մարմինը միանշանակ։ Ես ավելի լայն կասեի, որ հիմնական խնդիրն այն է Հայաստանում, որ իրավապահ մարմինները քաղաքակամարտությունից ձեռք չեն, բոլոր իրավապահ մարմինները, եւ հատկապես այսպիսի գործերում ես ոչ միայն այսպիսին, այլ շատ այլ գործերում, որտեղ քաղաքակամարտությունից ձեռք չեն, նշանակում է նաեւ, եթե որևէ քաղաքակամարտություն, քաղաքական ուժի հարազատ է հանցագործություն անում, ապա նա չի պատժվում, սա նույնպես այդ քաղաքականության մեջ է մտնում։ Ուզում ասել, բոլորը, ես եւ դատախազությունների վրա, նրանք բոլորը քաղաքակամարտության տակ են։ Իդեպես ես ասեմ, որ այդ մասին նաեւ կա միջազգային, այսպես ասած, բաները, հետազոտությունների մեջ, մասնավորապես Եվրոպական միությունը, որ հետազոտել է Հայաստանի դատա իրավական համակարգի բնորոշման մեթոդը։ Իսկ կալանքը հենց վերջերս, ես ուղղակի մոռացա դրա մասին ասել, մի վերջերս, երբ որ քննարկում էր ԺՄԳ-ի այդ մոնիտորինգ Հայաստան դատական համակարգի հետ կապված, հստակ կալանքի մասին բավականին լուրջ խոսակցություն գնաց հարաբերությունը 3-4 օր առաջ, որ կալանքը որպես խափան միջոց պետք է ծայրը հեղ դեպքերում ընտրվի, եւ այսպիսի դեպքերում կալանքը ընտրելը դա նշանակում է մարդու կոտրել։ Իսկ դուք որ նշում եք քաղաքական կմարմնավորվեք քննության մեջ ձեզում կողմից։ Դա բավական դժվար է ասել, այդ դատական չեմ կարող ասել։ Շատ ակնհայտ է նա դա Հայաստան իշխանության։ Իշխանության ո՞ր մարմինը դա։ Նախագահական ես կարող եմ, ես իմ կարծիքով ասեմ, նախագահականի կողմից։ Չեմ կարծում, որ առանց նախագահականի մարմինս չէ քաղաքական մտածում։ Որտե՞ղ գիտեք ոնց է, վրացական պետհամանշների մեքենաների վարորդների բողոքի ցույցերը massայական, որ մարդիկ բանում կանգնածած Զարան Պոստաջյան իր գործընկերների հետ, ազգային ժողովի պատգամավորների հետ։ Փողոցային արևտրի հետ կապված բողոքներից ինքը կանգնածած առաջի ճակատային հա գծում ընդդեմ։ Այսինքն ինքը դառնա շատ անհարմար ֆիգուրա, որը հենց բարիկադների առաջ տեղում է եւ մանդատ է, ժողովրդական մանդատ դիարժեք օգտագործում։ Այս մարդկանց պետք չի։ Եթե քաղաքական նման հարցեր Տիգրան Սարգսյանն ալուծելու բան։ Իհարկե բնականաբար Սերժ Սարգսյանի ապարատը։ Շատ ակնհայտ է։ Որտեղ ազգային ավտոմատության ծառայությանը ով է նշանակում։ Պետին։ Նշանակում է նախագահը, ով կարող է հրահանգել ոչ թե Տիգրան Սարգսյանը, այլ Սերժ Սարգսյանը։ Շատ բարձր։ Sana maaş